Սուրեն Պապիկյան, անունդ էլ դրել են պաշտպանության նախարար, տո քեզնից ինչ նախարար, դու կաբինետի ուլ ես։ Քեզ դրել են այդտեղ, որ մեր տղեքի մարտական ոգին գցես։ Քեզ դրել են այդտեղ, որ պոստերից մեր հայրենասեր ուժեր տղեքին իջացնես, այդ պոստերը հանձնես։ Քեզ դրել են այդտեղ, որ մեր հայրենիքի, մեր Հայաստանի սահմանները փոքրացնես։ Քեզնից ինչ նախարար։ Ժողովուրդ ջան, մի հատ բան եմ միացնում, նայեք, տեսեք էս հայրենասեր մարդը ինչ ա պատմում։ Ես ազատամարտիկ եմ, ես 44 օրվա պատերազմի մասնակից եմ, ես Ջերմուկ եմ եղել նոր, անցյալ ամիս էր, այս ամսվա 8-ին դուրս եմ եկել, մեզ ասեցին, այդ դիրքը պետք է հանեք, հանեք, բան արեք, էլի զինամթերքը հանեք, սաղ մեքենան լցրեք, որ տանում ենք ուրիշ դիրք։ Այդ դիրքը տվեցին թուրքին։ 10, հա, Մայիսի 8-ին այդ դիրքը լքել եք, տվել են թուրքին։ Տվել են թուրքին, հա։ Ուրիշ ձև չէին կարող անել, որովհետև մեզ չեն եկել փոխել, եթե փոխել ունենային, պետք է այդ պոստը մնար։ Տարել ենք մեկ պոստից, տարել ենք պոստ, որտեղ ընդ պայմանագրային կային ծառայող, տարել ենք իրանց ենք տվել ու մենք դուրս ենք եկել։